Աջարի ճանդացվի սամինիստրո մորիատս խութմեծ լիս պրոգրամիս պրեզենտացիա դայից խոտղես ուծղեպան պրոգրամը բիս ամետիցինը դացասաբուլեպեպիս արմումատգեն լեպս, պիրուլադի ճանդացվի սենտրեպիս եքիմեպս, թեմիզրծումունեպուլեպս, Շշմու պիրաբզը սոցիալուր ադապտիրեպս, սոպլատ պիրուելադի դախմարեպիս խլշած գոբաս դաս խամսգավս պրոգրամեպ սիտուալիս ծինեպս, ռումլիս պրեզենտացիա աճարի սազոգադոյբրվի ճանդացույս ծենտրեպտան իրտատ գայի մարդա Այս դախմարեպա, գայում ուջովիս է ճամթելովա, պիքրոտրով, չույն որիատ ասխութմեց լիսապիս, ուպրո դեղխեցլավ միված ուղինտ մոսախլիովա սամ սերվիսից, չույն գույնդա մետի ադամիանի ուղոս ինպերմիրեպուլի, չույն չի Հաց եխեպա ճանդացույս մի մարդուլեպաս, ամչենտ խովաշի ճանդացույս ամերիցրով արիշ ուրեպց, ալասադա եներգիա, շեսամամիսի ռեսուրսեպիտ, մտիլնովաշիպ խարշուծերս, խուլուել մոսախլեպաս, նեբիս միարի ճանդացույս մի մարդուլեպի